Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի վնասվածքաբանության և օրթոպեդիայի բաժանմունքի ղեկավար վնասվածքաբան օրթոպեդ Սահակ Սարիբեկյանին։ Բարև ձեզ, դոկտոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Փոխադարձ Սիվանա ջան, ես եմ շատ շնորհակալ։ Դոկտոր, խոսենք ուսահոդի և ծնկահոդի վնասվածքների հիվանդությունների մասին, որոնք հենաշարժողական համակարգի ամենահաճախակի հանդիպող ախտանշաններից են, ախտահարումներից են, որոնք են հա վերնշված տրավմաների, հիվանդությունների առաջին ահազանգերը, որոնք որ թույլ են տալիս հա խոսելու, որ ունենք կամ առաջիկայում բախվելու ենք ուսահոդի կամ ծնկահոդի խնդիրների հետ։ Հարցը շատ արդիական է իրոք, որովհետև իսկապես մենք օրգանիզմում ունենք, եթե դիտենք հոդերի շրջանների ախտերի հարցը քննարկենք, հա մենք օրգանիզմում ունենք իր հաճախականության, եթե հերթականությամբ ասենք, դա իրականում ծնկան հոդն է, ուսահոդը և սրունգթաթային հոդեր, այդ երեք հոդերում ամենահաճախն են մեր հայրենակիցները, մեր բուժառուները դիմում մեզ տարբեր գանգատներով։ Պատճառը ո՞րն է, պատճառը երկուսն է, առաջինը դա կառուցվածքային պատճառը, որովհետև այդ հոդերը իրենց կառուցվածքով ամենաբարդ հոդերն են և ունեն շատ բարդ կապանային և մկանային համակարգ, դրանց շրջապատող, որը և ենթարկվում է տարբեր ախտահարումների։ Երկրորդը պատճառն այն է, որ այդ հատվածները մեր կենցաղի մեջ, մեր առօրյա կենսագործունեության ժամանակ, մենք տարբեր շատ տարատեսակ ծանրաբեռնվածություն ենք ենթարկում և շատ հաճախ է ծանրաբեռնվածությունը լինում է ոչ առանցքային, ինչը և բերում է նրան, որ մենք հոդերում ունում ենք ցավեր։ Որ մենք հասկանանք, ինչ կարակ ակնկալ ենք հոդերից, մենք պետք է իմանանք մի բան, ընդհանրապես ստորին վերջույթների հոդերը, որտեղ մեր ստորին վերջույթները հենարանային են, հա մենք հենվում ենք մեր ոտքերի վրա, նրանց մեջ շեշտադրված ավելի մեծ նշանակություն ունեն արտրոցի փոփոխությունները, որովհետև իրանք այդ հենարանային ֆունկցիան կատարելով ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե նրանց պոտենցիալը սկսում է պակասել և դրա համար կյանքի երկրորդ կեսում, արդեն երբ որ 55-60 տարեկանում շատ հաճախ մեր հիվանդներն ունենում են այդ հոդերում այսպես կոչված արտրոցիկ ցավեր։ Արտրոցիկ փոփոխությունները հոդերի դա իսկապես ավելի պատկառ տարիքի մարդկանց հիվանդությունը։ Մյուս կողմից նույն ծնկան հոդը կամ սերումթաթային հոդը, հա, ինքը երիտասարդ ժամանակ, երբ որ երիտասարդ անձնավորությունը ֆիզիկական ակտիվ, հատկապես սպորտով զբաղվող կամ ծանր ֆիզիկական աշխատանքով զբաղվող կամ բազմաթիվ ֆակտորներ, որոնք կարող են բերեն այդ հոդի կապանային ապարատի կամ ներհոդային կառույցների մեխանիկական վնասվածքների, և այդ գանգատներով հիվանդները ավելի շատ կազմում են մեր հիվանդերում երիտասարդ սերունդի ներկայացուցիչները, այսինքն խոսքը գնում է 20-ից 40 տարեկան հասակում են այդ մարդիկ լինում, որոնք որ դիմում են մեզ։ Ուսահոդը առանձին խնդիր է, ուսահոդը մենք հենարանային հոդ չի, բայց ինքը ունի շատ բարձր առանցքային ծանրաբեռնվածություն, հա, երբ որ մենք աշխատում ենք, և ուսահոդը պարուրված է, այսպես կոչված, կոչվում է դա պտտող թեզանիկ, այսինքն մի քանի մկանի ջլի միացություն է դա, որը ապահովում է ուսահոդի շարժումները, և սովորաբար երևի 10-ից 9 դեպքում ուսահոդում արկա գանգատները կապված են լինում այդ պտտող թեզանիկի տարբեր վնասվածքների կամ քրոնիկ փոփոխությունների հետ։ Եթե մենք խոսանք նրանից, թե ինչ գանգատ, ինչով ենք մենք կանխատեսում, ինչն է մեզ ահազանգելու, որ մենք ունենք գանգատ, չէ՞ որ ամեն մի գանգատի համար մենք առաջորդ հենց չենք վազում բժշկի մոտ, ահազանգող գանգատը սովորաբար դա քրոնիկ երկարատև պահպանվող ցավն է, որը որ այ նման մարդիկ են ամենաուշը դիմում բժշկի, որովհետև երբ որ մարդկանց մոտ այս կամ այս պատճառով սուր իրավիճակ է ստեղծվում, հա, ենթադրենք վայր են ընկել, ոլորել են ծունկը, ունեն կապանի արտահայտված փոփոխություն, որը այդ պահին բերում է նրանց շարժունության էական պակասի, այդ մարդը միանգամից դիմում է բժշկի, որովհետև ինքը զգում է, որ ինչ բան են չի։ Բայց այն մարդկանց խումբը, որոնք որ ամեն օր կաթիլ-կաթիլ, փոքր-փոքր, ինչ-որ ցավ է լինում, իրանք գիտեք ոնց որ իրենց կենցաղը հարմարեցնում են այդ գանգատին,
մեկը մի քիչ քիչ քայլում, մեկը մի քիչ քիչ աշխատում եւ այլն, այդ գանգատներով հիվանդներն են շատ հաճախ բավականին ուշացած դիմում ես, արդեն բավականին խորը փոփոխություններով եւ տրամաբանականը որքանով որ փոփոխությունները խորն են, այնքան խնդիրները լուծելը ավելի դժվար է լինում։ Դոկտոր, կուզենամ խոսենք հոդային արթրոսկոպիայի մասին, ինչ ասել է հոդային արթրոսկոպիա եւ որոնք են ժամանակակից բուժման մեթոդները։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք արթրոսկոպիկ բուժման մասին, այսինքն դա էնդոսկոպիկ բուժման ձևաչափերից մեկն է, երբ որ մենք առանց հոդի ամբողջ մակերեսը հատելու, առանց մեծ կտրվածքների շատ փոքր անցկերով կարողանում ենք տեսախցիկի միջոցով տեսնենք հոդի ներքին վիճակը և գործիքներով շատ հաճախ ի վիճակ ենք լինում շտկել։ Արթրոսկոպիկ միջամտությունները կիրառվում են նրանց հաճախականությամբ, եթե ասենք, հա, ամենահաճախ և շատ է կիրառվում են ցանկան հոդի խնդիրների ժամանակ, հետո երկրորդ հաճախականությամբ իրանց կիրառումը դա ուսահոդի խնդիրներն են և ավելի քիչ կիրառվում են սրունգթաթային և կոնկազդային հոդերի շրջանում։ Ինչով է դա պայմանավորված, դա պայմանավորված է նրանով, թե որ հոդում ինչ համակարգեր կան, որոնց ախտահարումը հնարավոր արթրոսկոպիկ բուժել։ Ծնկան հոդում մենք ունենք մահիկներ, մենիսկներ, հա, բոլորին այդպես հայտնի անուններ, հա, ունենք հոդաշապիկի փոփոխություններ, ունենք կապանային ապարատ, որը արթրոսկոպիկ բազմաթիվ, հա, այդ կոնցեպտները զարգանում են, իրանք ամեն տարեստարի փոփոխվում են, ընկերությունները, որոնք արթրոսկոպիկ գործիքներ են ստեղծում, տարեստարի առաջարկներ են անում նոր տարբերակների, մենիսկների ամբողջականության կարող վերականգնման, կապանների ամբողջականության վերականգնման, աճահների սահմանափակ ախտահարումների վերականգնման մեջ, որոնք ավելի և ավելի ցուցումները արթրոսկոպիաների մեծացնում են։ Ուսահոդի շրջանում էլի դա թեզանիկի վնասումն է, եթե առաջ ամեն 10 դեպքից 9 թեզանիկի վնասման կատարվում էր բաց վիրահատությամբ, ճիշտ է, այդ բաց վիրահատությունն էլ ծավալով շատ մեծ չի, բայց միևնույն է, դա բաց վիրահատությունը, այսօր ամբողջ աշխարհը գնում է նրան համապատասխան գործիքակազմ ստեղծել, տեխնիկական, որը հնարավորություն է տալի ուսահոդում այդ կապանային ապարատը, այդ ջրային վնասումները վերականգնել արթրոսկոպիկ միջոցով, և դա բավականին արդյունավետ է Հայաստանի Հանրապետությունում, ի պատիվ մեզ, որում ոչ միայն մի հիվա մեկ բուժական կենտրոնում, արդեն բավականին սիստեմավորված այդ վիրահատությունները դրված են։ Դոկտոր, մեկ վիրահատությամբ հնարավոր է խնդրից ձեռք ազատվել։ Ամբողջ հարցը կախված է խնդրից։ Եթե խնդիրը մեխանիկական է, եթե մենք ունենք, օրինակ, ծնկան հոդում միջային մահիկի արտահայտված վնասում, որը ենթակա է վերականգնման, այսինքն հնարավոր է այնտեղ մենիսցիալ կար դնել, այո, այդ վիրահատությունը մեկ վիրահատությունով մենք ունենում ենք բուժում, այլ խնդիրը, թե ինչն է պատճառաբանությունը այդ վնասման, հա, օրինակ, եթե հիվանդի քաշը, ինքը ծանրաքաշ անձնավորությունը, եթե ունենք 120-130 կիլոգրամ եւ ինքը մենիսկի վնասվածք ունի ցնկան հոդում, տրամաբանականը, որ այդ վնասվածքի կրկնությունը, ռեցիդիվը, այսպես կոչված, ինքը լինելու է հավանական։ Կան ուրիշ իրավիճակներ, երբ որ արթրոսկոպիկ միջամտությունը չի կարող տալ լիարժեք արդյունք, այստեղ մենք պետք է հասկանանք, մենք ինչ սպասելիք ունենք այդ միջամտությունից, և մենք պետք է, և մենք մեր մեջ այդ սպասելիքը շատ ճիշտ ձևավորենք բժիշկներս, և մեր բուժարուին ճիշտ հասցնենք, թե մենք ինչ է ինքը ակնկալում այս վիրահատությունից, որտեղ բուժարուն կարող է ինքը ակնկալում, այլ չի դեմ, դուք իրան հիմա վիրահատում եք, ինքը 3 օր հետո գնում է ֆուտբոլ խաղակ կամ դահուկ քշի, բայց իրականում դա այդպես չի։ Ինչքան քրոնիկական փոփոխությունը շատ է, այդքան ակնկալիքը վիրահատությունից պակասում է։ Ակնկալիքները վիրահատությունից երկուսն են։ Առաջինը, դրանք բոլոր այդ պրոցեսները, որոնք մենք նշում ենք, նրանք ընդհանում են ցավային համախտանիշով։ Առաջի ակնկալիքը դա է ցավային համախտանիշի բացակայությունը վիրահատությունից հետո կամ խիստ նվազում, դա մեկ, և երկրորդը յուրաքանչյուր հոդի շրջանի հիվանդության բուժման վերջնական նպատակը, հա, չափման միավորը մենք լավ ենք բուժումը կատարել, թե չէ, այդ ոդի ֆունկցիոնալությունը, այդ հոդի ֆունկցիոնալությունն է։ Եթե խոսքը գնում է վերին վերջույթի մասին, դա շարժումներն է։ Եթե խոսքը գնում է ստորին վերջույթի վրա, դա հենքին
դիմակայելն, այսինքն մենք ցնկան հոդը վիրահատեցինք, ինչքանը կարողանում քայլի այդ մարդ, հա, ասենք ինքը իր կենցաղում բանվոր է, ընդհանրենք աշխատումը ծանր ֆիզիկական աշխատանք է, կարող ենք մենք իրան վերադարձնել այդ ծանր ֆիզիկական աշխատանքի զբաղվելու մակարդակի, թե ոչ, հիմա մենք կարող ենք մարդուն վիրահատենք ինքը սովորական կենցաղում չունենա գանգատ ընդհանրապես, բայց օրինակ սպորտով չկանա զբաղ, ասենք մենք խորը չտանք, ինքը քշի դահուկ, հիմա ինչ որ մեկի համար դա բավարար արդյունք է, ինչ որ մեկի համար իր ակնկալիքները չի կատարվում, հա, այսինքն ինքը ինչ որ ակնկալում է, դա չի ստանում, դրա համար էլի եմ կարևորում, թե շատ կարևոր է այս հարցում, երբ որ մենք նախավիրահատական հասկանում ենք ինչ է պահանջում հիվանդը, հասկանում ենք ինչ կարող ենք ստանալ եւ հասկանում ենք եւ փորձում ենք հիվանդին մաքսիմալ հասցնել, թե ինքը ինչ է ստանալու միջամտություն, այլապես դժգոհ մարդիկ կլինեն շատ-շատ։ Հաճախ հասարակության շրջանում մենք լսում ենք հետևյալ արտահայտությունը, օրինակ հոդերի հետ կապված խնդիրների հայտ եկան ոսկրերու մաղերի կուտակման արդյունքում, առհասարակ սա ինչքանով այդ արտահայտությունը կապ ունի բժշկության հետ եւ ինչքանով է դա իրական։ Տեսեք, Իոնա ջան, կա մեր կյանքում կա մասնագիտական տերմինաբանություն եւ կա կենցաղային տերմինաբանություն։ Աղային կուտակում կոչեցելը դա կենցաղային տերմինաբանություն է, որ մարդիկ նկարագրում են ընդհանրապես հոդում տեղի ունեցած քրոնիկ պրոբլեմները, ըստ էությամբ ի նկատի ունենալով հենց այդ հոդի մաշվածությունը, որի մասին մենք խոսում ենք, եթե մենք խոսում ենք մասնագիտական տերմինաբանության մասին, խոսքը գնում արտրոզների մասին, այսինքն դա մի իրավիճակ է, ինչի դա ասում աղի կուտակում, երբ որ ռենգեն պատկերը արտրոզիկ հոդի մենք նայում ենք, ռենգենաբանական փոփոխությունները բացի նրանից, որ հոդաճեղքի նեղացում է լինում կամ հոդաճեղքը սկսում է բացակայել նկարի վրա, նաև նրա շատ տիպիկ խնդիրներից մեկը ոսկրային գերաճներն է, եւ երբ որ մարդը նայում այդ գերաճերին, ինքը ոնց որ ավելացած ոսկր լինի, այդ ավելացած ոսկրը ինչ որ ձևով ասոցացվում է մարդկանց մեջ, որ դա ինչ որ աղերի կուտակում է, այնտեղ հավելածը, դա աղերի կուտակում չի իհարկե, ոսկրը գնում է արտրոզների մասին, եւ արտրոզիկ փոփոխությունը հոդում, դա հոդի յուրաքանչյուր ախտաբանական վիճակի վերջնակետն է, այսինքն եթե մենք ունենք օրինակ ծնկան հոդում մենիսկի վնասվածք եւ այդ վնասվածքի վրա ուշադրություն չենք դարձնում եւ հիվանդը տևական ժամանակ տարիներ շարունակ հարմարվելով այդ գանգատներին ապրում է, դա վերածվում է գոնարտրոզի, այսինքն ծնկան հոդի արտրոզի, եթե մենք ունենք չիդա մուսահոդում կամ արմնկային հոդում փոփոխություն եւ մենք երկար ժամանակ ուշադրություն չենք դարձնում փոփոխության, ինչ որ մի ժամանակ մենք գալիս ենք այդ հոդերի արտրոզին ենք հասնում եւ ըստ էության, եթե առաջի փուլում այդ մեխանիկական փոփոխությունները նրանք մեծապես լուծելի են, արտրոզիկ փոփոխությունները նրանք անվերադարձան, այսինքն մենք չենք կարող արտրոզով ախտահարված հոդը դարձնենք առաջ, այո, այսօր տեխնիկական մեծ զարգացում կա աշխարհում, այո, արդեն լուծումներ կան էնդոպրոթեզավորման ձևով, հատկապես ինչ որ կապված է ստորին վերջույթների հետ, հա, ինչ որ կապված է կոնկազային հոդի հետ, ինչ որ կապված է ծնկան հոդի հետ, եւ այդ վիրահատությունները այսօր բարեբախտաբար, փառք Աստծո, համակարգված արդեն ներդրված են Հայաստանում եւ կատարվում են բազմաթիվ կլինիկաներում, այո, կա որոշակի տեխնիկական խնդիրներ ընդհանուր նորմոտիվային ակտերի վերաբերյալ այդ վիրահատությունների որակը գնահատելու, այո, կան որոշակի խնդիրներ այդ վիրահատությունների համար նշած ձողեր ստեղծելու համար, որ բոլոր կլինիկաներում պայմանները համապատասխան լինեն, որ կարողանան, բայց ըստ էության այդ վիրահատությունները կատարվում են, բայց անգամ եթե մենք կատարում ենք էնդոպրոթեզով, մենք պետք է հասկանանք, որ մենք մարդու բնական հոդը հեռացնում ենք, նրա տեղը տեղադրում ենք արհեստական հոդ, այսինքն էլի մենք բնական հոդը չենք կարողանում առողջացնել, հա, մենք լուծում ենք ֆունկցիոնալ հարցը, այո, մարդը չէր կարողանում քայլել, փոքսարտրոզ ունի, հա, ասենք կոնկազային հոդի ախտահարում վիրահատեցիք, մարդը կաղալով կամ նստասայլակի վրա եկել է ձեր մոտ, վիրահատությունից հետո կանգնում է, ֆունկցիոնալ էֆեկտը շատ բարձր է, բայց միևնույն է, մենք խոսում ենք նրա մասին, որ հիվանդի մոտ կատարվել է արհեստական մամուլի տեղադրում բնական կենսաբանական հանգույցի տեղը,
տարբեր բաներ։ Իդե պրոթեզավորման մասին խոսենք, դոկտոր, ինչ պրոթեզավորման, ինչ ծառայություններ են մատուցվում մասնավորապես Իզմիլյան բժշկական կենտրոնում ձեր կողմից ղեկավարվող բաժանմունքում եւ առհասարակ պրոթեզավորման ռիսկերի եւ արդյունավետության մասին կուզենայի մի փոքր անդրադառնալ։ Տեսեք, Իզմիլյան բժշկական կենտրոնի այս պահում, այս պահի դրությամբ գործող վնասվածքաբանական ծառայությունը նա ժառանգորդ է երկու մեծ օրտոպեդիկ դպրոցների, ու մեկի ղեկավարը, որը իդեմս պանոն պրոֆեսոր Արմեն Գերասիմ Չարչյանի, որը որ ընդհանրապես ակունքներում է կանգնած էնդոպրոթեզավորման որպես վիրահատության ձևավորման, հա, ձևաչափերի ձևավորման Հայաստանում, մինչ մեր տեղափոխումը Իզմիլյան բժշկական կենտրոն, Հայկ Կիմիչը Ավակյան, որը ղեկավարել է այդ ծառայությունը, Եվս մի այլ որոշ չափով մոտեցումների ներկայացուցիչ է էնդոպրոթեզավորման մեջ, նրանք երկուսն էլ բավականին երկար ժամանակ աշխատել են այդ ոլորտում, ու իհարկե պարոն Չարչյանը շատ ավելի վաղուց։ Այսօր այդ մարդկանց փորձը ընդհանրացրած, կոմպլեքսավորված, մենք գումարել ենք այդ փորձի վրա շատ ավելի լիարժեք տեխնիկական միջոցներ, հա, եթե էնդոպրոթեզավորումը մեր ուսուցիչների աշխատանքի սկսման ժամանակում նա եղել է կծկտուր միջամտություն, այսօր նա սիստեմավորված վիրատուր միջամտություն, մենք հսկայական քանակությամբ գործիքներ ունենք, մենք ունենք շատ հստակ ձևաչափեր ստերիլության պահպանման, որովհետև էնդոպրոթեզավորման ժամանակ այդ ռիսկերի մասին որ խոսենք, որ ինֆեկցիոն ռիսկերը շատ լուրջ են, եւ այսօր հպարտությամբ կարող եմ ասել, որ ամենայն դեպքում կոնքազդային եւ ծնկան հոդի խնդիրների վերաբերյալ Իզմիլյան բժշկական կենտրոնը ոչ միայն ամբողջ ծավալով յուրաքանչյուր տիպի էնդոպրոթեզավորում, ինչպես առաջնային, այլպես էլ ռևիզիոն, երբ որ արդեն առկա, բայց իր պոտենցիալը կորցրած էնդոպրոթեզը փոխարինվում է նոր էնդոպրոթեզով կատարվում են, այլ նաեւ պետք է ասեմ, որ նա ռուսերեն լավ արտահայտություն կա, ասում են զականադատի մոտ այդպես արտահայտություն կա, ինչ որտեղ մենք նաև այդ պրոցեսների թելադրող բուժ հաստատությունների թվի մեջ ենք մտնում, որովհետև շատ բաներ, որոնք որ հիմա կատարվում են շատ բուժ միավորումներում, իրան սկիզբը առել են Հայաստանում հենց Իզմիլյան բժշկական կենտրոնի վնասվածքաբանության օրտոպեդիայի բաժակից։ Իսկ պրոթեզավորումը ունի ռիսկեր, իր մեջ պարունակում է ռիսկեր, ռիսկեր, որոնք իհայտ են գալիս բուն վիրահատության ընթացքում, դոկտոր։ Տեսեք, նախ առանց ռիսկերի վիրահատություններ չեն ելնում ընդհանրապես, ամենափոքրիկից մինչև ամենավերջը։ Բայց էնդոպրոթեզավորման հետ կապված մենք պետք է խոսանք երկու խումբ խնդիրների մասին։ Առաջին խումբ խնդիրները նրանք տեղային են, այսինքն կապված են հենց էնդոպրոթեզի տեղադրման շրջանի հետ։ Այդ ռիսկերը կարող են լինել բժշկական տերմինը, յատրոգեն, յատրոգեն տերմինը, դա տերմինը, որը բնութագրում է բժշկի մեղավորության աստիճանը խնդրում։ Այսինքն ինչի հետ են նրանք կապված, ոչ պատշաճ տեղադրած էնդոպրոթեզ, ոչ ճիշտ ընտրած էնդոպրոթեզի տեսակ, ոչ ճիշտ ընտրած էնդոպրոթեզի չափ, իր տեղադրման անկյունների պահպանման խնդիր։ Այդ բոլոր խնդիրները նրանք մանրուքներ են, որոնք վերջում բերում են արդյունքի աստիճանի փոփոխության։ Եվ երկրորդ խնդիրը, որը որ մենք տեղում կարող ունենանք, դա այսպես կոչված ինֆեկցիոն խնդիրներն են, որի մասին ես խոսացի։ Մենք Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի ինչ որտեղ եւ մեր գոհեգաների կողմից էլ նպաստում են մեր որոշ գոհեգաները դրան, կա մի հետաքրքիր արտահայտություն մեր ազգաբնակչության մեջ, որը ձևավորվում է հետեւյալ ձևով. Օրգանիզմը չընդունեց ըստ էության, իսկապես կան դեպքեր, որոնք հանդիպում են շատ քիչ, մոտավորապես 1-10,000 պացիենտի, երբ որ օրգանիզմը, հիվանդի օրգանիզմը ունի կոնկրետ ռեակտիվություն մետաղի կամ նյութի նկատմամբ, որով որ այդ էնդոպրոթեզը, որից որ պատրաստված է, ասենք կոբալտ քրոմի կամ տիտանի ձուլվածքի նկատմամբ, ինքը ուղղակի ալերգիկ ռեակցիա ունի։ Բայց շատ հազվագյուտ դեպքեր են, եւ նրանք եզակի կարող են լինել, ասենք 2-3 տարվա մեջ։ Բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը այդ դեպքերի տակ նաեւ ներկայացվում են դեպքերը, երբ որ հիվանդներն ունեն քրոնիկ հարիմպլանտային կամ հարպրոթեզային ինֆեկցիաներ, երբ որ մանրեները
անցնում են endoprotezi տեղադրման հատված, դա կարող է լինի եւ ներվիրահատական, եթե վիրահատական սրահը համապատասխան ծերության աստիճան չունի, եթե հիվանդը վիրահատվում է չափից երկար, հա, օրինակ եթե ստանդարտ endoprotezը պետքա դրվի 1.5 ժամում մոտավորապես, հա, դենց ընդհանրացնենք, այսինքն եթե հիվանդը եթե 4.5 ժամը վիրահատվել, դրամաբանական հավանականությունը ինֆեկցիայի ավելի բարձր է։ Եվ կարող է դա լինի դրանից անկախ օրգանիզմում անկա մանրաների պատճառով եւ այդ բարդությունը հիմա ամբողջովին ներկայացնում որպես չընդունել, բայց դա այնպես չի, դա պետք է հասկանալ։ Եվ երկրորդ բարդությունը endoprotezi հետ կապված, դա ընդհանուր բարդությունն է, endoprotezը դա մեծ օրտոպեդիկ վիրահատություն է, որի համար հիվանդը պետք է պատշաճ հստակ պատրաստված լինի, իր սոմատիկ վիճակը պետք է համապատասխան լինի այդ վիրահատությանը, այլապես իհարկե կարող են լինել խնդիրներ։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, ցանկացած հիվանդություն, հիվանդության հիմնականում, հա, զգալի հիվանդություններ ունեն նաեւ նախաժառանգական տրամադրվածություն, ծնկահոդի եւ ուսահոդի հետ կապված հիվանդությունները ունեն ժառանգական տրամադրվածություն։ Տեսեք, որոշ դեպքերում, որոշ հիվանդությունների ժամանակ ուսահոդում եւ ծնկանհոդում կան որոշակի կառուցվածքային առանձնահատկություններ, որոնք կարող են պատճառ հանդիսանան հիվանդության զարգացման։ Ամենայն հավանականությամբ այդ կառուցվածքային առանձնահատկությունները ունեն ժառանգական բնույթ եւ ըստ երևույթի դա կարող է այդպես լինի։ Երկրորդը, ինչ կապված է ստորին վերջույթների հետ, ժառանգական բնույթ կարող է ունենա մարդու նորից ընկնում մարմնի քաշը, որովհետեւ կոնկրետ ծնկան հոդերի պաթոլոգիայի մեջ նա ունի հսկայական նշանակություն։ Եվ տրամաբանական այդ մեր բուժարուն թմբլիկա, եւ թմբլիկա եղել է մաման կամ պապան եւ ինքը նույն տրամաբանություն գնում է, շատ մեծ տրամաբանություն կա, որ այդ երկու մարդու մոտ էլ մենք ունենք այս կամ այն անցիչան, բայց որ ասեմ այ կա գենետիկական այդպես խնդիր, ոնց որ հենց գենետիկական հիվանդությունների մեջ չէ, այդպիսի հիվանդություններ մենք չունենք։ Եվ զրույցը ամփոփենք, բժիշկ ծնվում են թե դառնում են։ Բժիշկ դառնալու ճանապարհը ինքը բարդ ճանապարհ է, այսինքն թե քո բարոյական բավարարվածությունը քո կատարված աշխատանքից, թե քո նյութական բավարարվածությունը քո կատարած աշխատանքից, ինքը գալիս է բավականին ուշ, այսինքն դու շատ երկար ժամանակ ճանապարհ ես անցնում դժվար, երբ որ ըստ էության կարելի այլ գործնեությամբ զբաղվել եւ շատ ավելի շուտ նորմալ սոցիալական, հա, կարգավիճակ ստանալ։ Այդ ճանապարհը անցնելու համար մարդը այդ ցանկությամբ պետք է ծնվի։ Իսկ դառնա այդ ճանապարհում ճիշտ աշխատանք ցուցաբերելով։ Բայց եթե ինքը այդ ցանկությամբ չծնվեց, ինքը ուղղակի այդ ճանապարհը չի անցնի, որտեղ ինքը քեսից կհոգնի, ասի դե հիմա եթե կարելի է նույն ձև լավ հաշվապահություն կամ IT սովորել, այն ամենամոդայիկ մասնագիտությունն է, ու ինչ որ միտը սրճարանում նստել համակարգչի վրա, սխմել այդ կլավիշաները ու ստանալ նույն արդյունքը, հա, թեկուս եւ ֆինանսական, դրամաբանականը ինքը շատ արագ հետ է կանգնում, դրանով բժիշկ պետք է, իմ երկու երեխան էլ արդեն մեկը համալսարանում սովորում է, մեկը 1 տարուց պետք է անցնի, ոչ մեկ բժիշկ չի դառնում։ Որտեղ իրանք չեն ուզել, իսկ ես չեմ պնդել, որտեղ գիտեմ, որ եթե մարդը չի ուզում, դա անիմաստ է, ոչ մի լավը դրանից չի ստացի։ Ի վերջո ձեր դեպքում, դոկտոր, կարող ենք արձանագրել, որ դուք եւ բժիշկ ծնվել եք եւ արդեն դարձել եք։ Հա, ես երևի մի այդպես կարծում եմ 12-13 տարեկանից ես այդպես կարծես թե այլ բանի մասին չեմ մտածել։ Ունեցել եք ուսուցիչ, որին որ փորձել եք նմանվել դեռ 7-10 տարիների պատանեկության շրջանում, հա, որովհետեւ նշեցիք, որ դեռևս 12 տարեկանից արդեն այդ հարազատների մեջ չի եղել բժիշկ, միակ իմ բժիշկ հարազատ այդպես իմ մորական տատիկս էր, որ ինքը բժշկուհի էր, չի ասի, որ ես հանդիպել եմ իրան իր ակտիվ բժշկական գործունեության ժամանակ, բայց կարծում եմ ոչ ոք չափով, այո, ինքը իր ազդեցությունն ունեցել է, որտեղ շատ կապված եմ եղել իր հետ, որ ես ընտրել եմ բժշկական մասնագիտությունը։ Ինչ կապված է ուսուցիչ, այո, ուսուցիչ ասելով ես ավելի շատ կասեմ ոչ թե բժշկական մասնագիտությունը, այլ իմ նեղ մասնագիտությունը որպես վնասվածքաբան, այո, դա իսկապես պարոն Չարչյանին հանդիպելն էր, նրա ես միշտ ասել եմ, ինքը հատուկ դրայվ ունեցող անձնավորություն է, և հատուկ կամեցողություն ունեցող անձնավորություն է, և եթե մենք նայենք այսօր Հայաստանի Հանրապետությունում
բժշկական կենտրոնների ծառայությունների ղեկավարներին, հավատացնում եմ ձեզ, երևի մոտավորապես 10-ից 7-ը Պանչարչյանի սաներն են եղել ինչ-որ մի փուլում, ինչ-որ մեկ ավելի երկար, ինչ-որ մեկ ավելի կարճ, հա, ինչ-որ մեկը երկարան իր այդ աշխատելի մի, ինչ-որ մեկը ոչ այնքան մեկ շատ, բայց բոլոր մարդիկ էլ այդ մարդու հետ ունեցել են իր առնչությունը եւ կարծում եմ յուրաքանչյուրի մեջ էլ իրանց մասնագիտական կայացման մեջ Պանչարչյանը իր ազդեցությունը ունեցել է, իր աստիճանի անձ, որ ես ասեմ այ իր չափին վրա ազդեցությունը թողել բժշկական համակարգում, դեռևս չկա։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր, հետաքրքիր մասնագիտական եւ հագեցած զրույցի համար, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։